Ողջույն հարգելի հետևորդներ, այսօր խոսում ենք դաշտանային բաժակի մասին, թեման վերաբերվում է բացառապես կանանց, թեման ընտրել եմ ձեր խնդրանքով եւ ասեմ, որ 2021 թվականին դաշտանային բաժակը Google-ով փնտրել են շատ հաճախ, բավականին հաճախ, ամեն դեպքում այդ ցանկի արխիվի հատվածներում է գտնվում, հա, այդ հաճախ փնտրվող թեմաների։ Եվ սկսենք, ինչ է մենստրուալ բաժակը, ինչ է դաշտանային բաժակը։ Դաշտանային բաժակը դա փոքրիկ տարա է, որը պատրաստված է կամ բժշկական սիլիկոնից, կամ լատեքսից։ Ինքը տեղադրվում է կնոջ հեշտոցի մեջ և հավաքում է իր մեջ դաշտանային արտադրությունը։ Ի տարբերություն տամպոնների և միջատիրների, դաշտանային բաժակը հավաքում է, ոչ թե ներծծում է դաշտանային արտադրությունը, պարզ է։ Ասեմ, որ ինչպես մյուս հիգիենայի միջոցները, դաշտանային բաժակը ևս պետք է համապատասխանի երկու կարևոր չափանիշների, հա։ Ես այնտեղ, որ այս թեման պատրաստում էի, շատ տարբեր կարծիքներ լսեցի և բժիշկների, և կիրառող կանանց կողմից, որ օի դա հարմարավետ չէ, եւ այլն, ասեմ, որ հիգիենայի միջոց է, այնպեսի միջոց է հարգելն այս, որ մեկին կարա հարմարավետ լինի, մյուսին չէ, հա։ Այսինքն, եթե դուք ունեք ինֆորմացիա, դա չի ենթադրում, որ պարտադիր պետք է օգտագործեք, բայց ինֆորմացվել է, իհարկե լավ է։ Այնպես որ ցանկացած հիգիենայի միջոց դաշտանային բաժակը ևս երկու չափանիշի պետք է համապատասխանի։ Նախ, տվյալ իրավիճակին ցուցված է եւ չունի հակացուցում պարտադիր, եւ երկրորդը անհրաժեշտ է հարմարավետ լինի տվյալ իրավիճակին, հա, եւ տվյալ անձնավորությանը, ով օգտագործում է։ Այդ երկու չափանիշը կարևոր։ Մի փոքրիկ պատմական ակնարկ կանեմ, ասեմ, որ դաշտանային բաժակները եւ տամպոնները ստեղծվել են շատ վաղուց, 1930-ական թվականներից ի վեր։ Բայց այն ժամանակ, ինչ որ, չգիտեմ, ոնց որ թեկրոնական ազդեցությունների պատճառով կանեք չեն օգտագործել դաշտանային բաժակը, մտածելով, որ մարմնի մեջ դաշտանային բաժակը եւ տամպոնը եւս չեն օգտագործել, մարմնի մեջ պետք է տեղադրված չլինի ինչ որ օտար բան։ Բայց 1980-ական թվականներին արդեն զարգացած երկրների ավելի այսպես ճակերտների մեջ զարգացած կանայք սկսել են կիրառել այս միջոցները որպես իրենց հիգիենայի միջոցներ, եւ արդեն ի սկզբանե իհարկե 1980-ականներից տամպոնները ավելի շատ են կիրառվել, հետո նոր ավելի շատ, հետո նոր բաժակները, հիմա արդեն բաժակները գրեթե ողջ աշխարհում կանանց մեծամասնությունը օգտագործում է։ Սկսենք, թե այսօրվա հոլովակում, չասեցի, անպայման խոսելու ենք դրական բացական կողմերից դաշտանային բաժակի, ինչպես ընտրել, ինչպես խնամել, եւ որ շատ կարեւոր է, ինչպես կիրառել, հա։ Սկսենք դրական կողմերից, հարգելիներս։ Դաշտանային բաժակի դրական կողմը իր էկոլոգիապես դրական հատկությունն է, ինչու, որովհետեւ միլիարդավոր կանաց հիգիենայի միջոցներ ամեն տարի, չգիտեմ, այսպես կուտակվում են աղբի տեսքով, եւ ցավոք սրտի այդ հիգիենայի միջոցները վերամշակման չեն ենթարկվում, այնպես որ էկոլոգիական տեսանկյունից դաշտանային բաժակը շատ դրական է, հա, եւ նաեւ էկոնոմ տարբերակ է, խնայող տարբերակ է, ինչու, որովհետեւ ռեպրոդուկտիվ կանանց պատկերացնում եք ամբողջ ռեպրոդուկցիայի տարիքում, այսինքն այսպես ասած դաշտան տեսնող կանայք ինչքան շատ են այդ հիգիենայի միջոցները օգտագործում, տամպոններ եւ միջադիրներ, իսկ դաշտանային բաժակը շատ քիչ, երևի ամբողջ ռեպրոդուկտիվ տարիքում մոտ 4-ից 5 դաշտանային բաժակ անհրաժեշտ կլինի օգտագործել, ելնելով նրանից, որ իրան կարելի է օգտագործել 5-ից մինչև 10 տարի։ Ասեմ, որ ավելի դրական հատկություն ունի այն առումով, որ ավելի ոչ հաճախ է պետք փոխել, քան օրինակ տամպոնները եւ միջադիրները։ Տամպոնները ու միջադիրները խորհուրդ է տրվում փոխել ոչ ուշ, քան 4 ժամը 1, իսկ առատ դաշտանային արտադրություն ունեցող կանայք դաշտանային բաժակը կարող են փոխել 8 ժամը 1, իսկ ոչ առատի դեպքում նույնիսկ 12 ժամը 1, հա։ Հաջորդ շատ կարևոր հատկությունը այն է, որ ի տարբերություն տամպոնների օգտագործման տոքսիկ շոկի առաջացման հավանականությունը բավականին քիչ է։ Դեռ գրանցվել է տոքսիկ շոկի ընդամենը 1 դեպք, տամպոններից տոքսիկ շոկը ավելի շատ է լինում։ Տոքսիկ շոկը այդ շոկային համախտանիշ է, երբ կոկերից, ստրեպտոկոկերից, ստաֆիլոկոկերի տոքսիններից առաջանում է բարձր ջերմություն, ցածր ճնշում,
ցան, պոլիօրգանիկ անբավարարություն եւ այլն շոկային վիճակ, էլի։ Դաշտային բաժակների դեպքում այդ ավելի քիչ է։ Ասեմ, որ միկրոֆլորային ավելի քիչ է, միկրոֆլորայի վրա բացական ազդեցություն շատ ավելի քիչ է, քան տամպոններին եւ միջադիրներին։ Փոքրիկ փորձեր են արված եւ ցանկս է կատարվել միջադիրներից եւ նաեւ բաժակներից, ու փորձի արդյունքում պարզվել է, որ միջադիրներից աճած ցանկսի արդյունքում, հա, աճած միկրոֆլորան մեծ ամասնությունը պաթոգեն է, եւ հետեւաբար ավելի, այսպես, ավելի լավ հիգենիկ տարբերակ է համարվում փաստորեն այդ հետազոտության արդյունքում, հա, դաշտային բաժակը հարգելիներս։ Եվ որ շատ կարևոր կետ մեր բոլոր կանանց եւ աղջիկների համար, որ ինքը շատ իրան օգտագործել դեպքում դաշտային օրերին կարող ես գնալ եւ սպորտի, եւ լողավազան, եւ լողափ, այսինքն ոչ մի սահմանափակում չկա, եւ կրել շատ կարեւոր այն հագուստը, որը ցանկանում ես, ինչ որ հնարավոր չէ լինի օրինակ միջադիրների օգտագործման դեպքում, հա, ասես որ դա բավականին մեծ առավելություն է, եւ որ շատ կարեւոր մի կետ եւս այս դեպքում բացարձակապես ոչ մի հոտ տհաճոտ չի լինում, ի տարբերություն օրինակ տամպոնների եւ միջադիրների կիրառման դեպքում, հա։ Մի փոքր ասեմ բացական կողմերի եւ զգուշ կողմերի մասին։ Նախ առաջինը, որպեսզի օգտագործել դաշտային բաժակ, անպայման շատ մանրակրկիտ պետք է լվանալ ձեռքերը կիրառելուց, օգտագործելուց առաջ։ Ինչը չի ենթադրում օրինակ միջադիրների դեպքում, հա, միջադիրներ ունեք փոխելու դեպքում այդքան էլ տենց պարտադիր չի ձեռքերը ինդիալական լվանալ, այս դեպքում չէ պետք է լվանանք ձեռքերը, պետք է անպայման շատ լավ լվանալ բաժակը, եւ ասեմ նույնիսկ յուրաքանչյուր դաշտանից առաջ պետք է եռացնել, ել չեմ ասում, որ առաջին անգամ երբ գնում եք, գնելուց հետո էլ պետք է եռացնել իհարկե։ Երկրորդ մի քիչ թերի կողմերն է, որ անհրաժեշտ է տեղադրման ճիշտ հմտություն, բայց հմտությունը նենց բան է, որ փորձի հետ է գալիս իհարկե, եւ սկզբում հնարավոր է մի գուցե ճիշտ չտեղադրեք, որ այդպես լինում է բոլոր կանանց եւ աղջիկների հետ, ովքեր սկսնակ են։ Ես ես խորհուրդ կտամ պարզապես միջադիրի հետ կիրառել, որպեսզի այդ լարվածությունը, որ վայ կարող է արտահոսի, սխալ եմ տեղադրել եւ այլն, որ այդ լարվածությունը չլինի, հա, հետագայում արդեն կստացվի ինչպես բոլորի մոտ։ Հաջորդ թերությունն այն է, որ գույսերի համար իհարկե չի խորտրվում այս մեթոդը, ինչպես նաև տամպոնները եւս, եւ մյուս բացական կողմերն է, որ երկար եղունգներ ունեցող աղջիկները խստագույնս պետք է զգուշ լինեն, որովհետեւ եղունգների տակ սիրելի կանայք եւ աղջիկներ, օյ, ինչպիսի ֆլորա կա, այլ ասելու չի, հնարավոր է ինֆեկցիայի փոխանցում, եթե լավ չլվացվեք, նույնիսկ հնարավոր է հելմինթների հելմինտներով վարակ, այնպես որ եղունգներ ունեցող կանայք զգուշ։ Միջալյուս լույսը լավ չի ընկնում դեմքից, եւ ոնց որ ասիմետրիկ, այս կողմից է լույսն ընկնում, ոնց որ ասիմետրիկ լինի դեմքից, բայց չէ, իմ դեմքը սիմետրիկ է, ժողովուրդը։ Այդպես հարգելիներս, հիմա ես ձեզ ասեմ ինչպես ընտրել, հետո ասեմ թե ինչպես օգտագործել։ Նախ ընտրել անհրաժեշտ է հասկանալ չափսը, հա, ինչ չափսի դաշտային բաժակ ընտրել, որովհետեւ ինչպես մնացած մնացած պրոդուկտները եւս, դաշտային բաժակը ունի իր S, M, L տարբերակները, բայց դաշտային բաժակները թվերով են 0, 1, 2 չափսեր։ 0 չափսը համապատասխանում է այն կանանց, ովքեր մինչև 25 տարեկան են եւ ծննդաբերած չեն, 1 չափսը համապատասխանում միջին չափսն է, էլի, M, համապատասխանում է կանանց մինչև 35 տարեկան, ովքեր ծննդաբերած են, կամ մինչև 25 տարեկան, ովքեր ծննդաբերած են, եւ երկրորդ չափսը վերաբերվում է 1-ից ավել ծննդաբերություններ տարած կանանց եւ 35 ավելի բարձր տարիքի կանանց, հա։ Ես ձեզ խորհուրդ կտամ, եթե նոր եք սկսում, սիրելի կանայք, իհարկե չափսը դեռ չեք կարող հասկանալ, դրա համար ես ձեզ խորհուրդ կտամ միջին չափսը ընտրել, 1 չափսը ընտրել, ու դաշտային բաժակը այնպեսի իր, որ մի անգամ գնես, մի գուցե ուզենաս ինչ-որ փոփոխություն եւ այլ տարբերակ էլ ընտրես, այնպես որ այդ միջինը ընտրեք, որպեսզի հասկանեք դրանից մեծներ պետք, թե փոքրներ պետք, հասկանում եք։ Երկրորդ ընտրության հարցը գույնի հետ է կապված, շատերը կարող է հարցնեն, բա գունավոր բա սենց բանից, ես ձեզ ասեմ, գույնը կան նաև անգույն տարբերակներ, հա, կան նաև ներկած տարբերակներ, անգույն տարբերակը էսթետիկ տհաճ այն առումով, որ ինքը
ժամանակի ընթացքում իր գույնը խամրացնում է դաշտային արյունի այդ ազդեցության հետևանքով ու մի քիչ տհաճ գույն է դառնում, բայց ներկայիս տարբերակները իրենք վնասակար չեն ու իրենց գույնը ամբողջ կիրառության ընթացքում պահպանում են, այնպես որ նայեք ձեր նախընտրությանը, հա։ Ինչ վերաբերվում է պոչիկի երկարությանը, բաժակ ունի նաև պոչիկի, այդ պոչիկը տարբեր բաժակների մոտ տարբեր է, տարբեր երկարության է, իմջալից պոչիկը դուք կարող եք կտրել ըստ ձեր հարմարավետության, հա, այսինքն եթե երկար է պոչիկը կարող եք կարճացնել կամ թողնել նույն չափի, կարող եք ընտրել այսպես օղակաձև պոչիկներ եւ այլն, տարբերակները բավականին շատ են։ Եվ որ ամենակարևոր հարցը, ինչ նյութից է պատրաստված հարգելիներս, իհարկե ես ձեզ խորհուրդ կտամ, բժշկական բարձրորակ սիլիկոնից պատրաստած դաշտանային բաժակները, իմիջալոց ես ընտրել եմ դաշտանային բաժակների նկարագրություններ բաժնում կփակցնեմ, ես հավանել եմ Lunet ֆիրմայի դաշտանային բաժակը, պատրաստված է բարձրակարգ բժշկական սիլիկոնից, ինքը շատ փափուկ է, շատ լավն է, ձեռքով որ շոշափում է շատ հարմարավետ է, այնպես որ ձեր օրգանիզմը իրան կարծում եմ Lunet-ի մեջ շատ լավ կզգա։ Փակցել եմ, այնպես որ մտեք նայեք, եթե կցանկանաք կարող եք ընտրել, ինքը սիլիկոնից է պատրաստված, սիլիկոնը ոչ մի ալերգիա չի առաջացնում, ի տարբերություն լատեքսի, լատեքսը կարող է ալերգիկ ռեակցիաներ առաջացնել։ Հիմա ասեմ, թե ինչպես օգտագործել հարգելիներս։ Առաջինը, նախ եթե նոր եք գնել պարտադիր եռացնել եւ անկախ նրանից նախկինում եռացրել եք թե չէ, եթե հենց այդ այս անգամ նոր եք սկսում կիրառել այս դաշտանի ընթացքում, եւս պետք է եռացնել, բայց մեկ անգամ եռացնել այդ դաշտանի սկզբում օգտագործելու դեպքում շատ լավ լվանալ ձեռքերը, լվանալ նաեւ բաժակը, ընդունել հարմարավետ դիրք, հարմարավետ դիրքը շատ անհատական է, երներես մեկը կարող է իրան հարմարավետ ազգում պարկած, մյուսը լոգարանում, մյուսը չգիտեմ ինչ որ կքանե ստած, տարբեր կախված ձեր նախասիրությունից, այդտեղ միակ չափանիշ այն է, որ կոնքի մկանները թուլանան, որ հեշտ լինի ներ հրումը, հա, հեշտոցի մեջ դաշտանային բաժակը։ Այսպես սեղմում ենք դաշտանային բաժակի այդ բացված բերանի շրջանը, ման ենք անում, նեղացնում ենք, այստեղ միտեղ նկար կփակցնեմ, տարբեր ձևերի նեղացնելու միջոցներ կան, նեղացնում եք հարմար տարբերակով եւ ներհրում եք հեշտոցի մեջ հարգելիներս, իրան բաց եք թողում ու ինքը իր էլաստիկության շնորհիվ այսպես բացվում է եւ ամբողջ այդ հեշտոցի պատը այսպես ընդգրկում է ու վակուում է առաջանում, հա, ինքը ոչ առաջ է գալի, ոչ հետ է գնում, այսպես կիպ հպվում է, այդպես վզիկի շրջանում փակում է եւ այդ արտադրությունը, որ արքանդից գալիս է, ամբողջությամբ լցում է բաժակի մեջ։ Սկզբում եթե, ինչպես նշեցի, եթե անփորձ եք ու վախենում եք, որ ճիշտ չեք տեղադրել, անպայման կիրառեք դաշտանային բաժակի հետ նաեւ մի չադիր ներհարգելիներս, լավ։ Ասացի, որ կարելի է պահել 8-12 ժամ, այդ արդեն ասել եմ։ Ինչպես ենք հանում, հանելուց պարտադի շատ մանրակրկիտ լվանում ենք ձեռքերը հարգելիներս, ձեռքերը 2 մատը կամ 3 մատով շոշափում ենք իր այդ պոչիկը, մի փոքր մատը անցկացնում ենք ներս, սեղմում ենք դաշտանային բաժակը, որպիսի անջատենք այդ վակուումից, հա, օդ մտնի մեջ, այսպես ասած, ու այսպես մի փոքր թեքելով հանում ենք դուրս, բայց կարող է այդպես վակուումից ազատվելու ձեն կա, հա, այդ բոլորի մոտ կարող է լինի, այնպես որ չնեղվեք։ Եվ իհարկե դատարկել պարունակությունը եւ շատ մանրակրկիտ լվանալ ու հաջորդ տեղադրումը իրականացնել։ Եթե ընդհանրապես արդեն դաշտանը ավարտվել է, այսպես ասած, անհրաժեշտ է էլի շատ մանրակրկիտ լվանալ եւ տեղադրել համապատասխան պարկիկի մեջ։ Իմիջալոց այդ Lunet-ը իր հետ տալիս է նաեւ պարկիկ, տեղադրել պարկիկի մեջ եւ դնել չոր ու մութ վայրում մինչև հաջորդ դաշտանի կիրառում։ Եվ հարգելիներս, որպես ցանկացած հիգենայի միջոց, այս միջոցը եւս ունի իր հակացությունները, եւ հակացություններն են ցանկացած ինֆեկցիաները սեռական օրգանների եւ նաեւ արքանդի իջեցումը որպես հարաբերական հակացություն, ինչու որտեւ արքանդի իջեցման դեպքում դաշտանային բաժակը պարզապես դուրս կգա, չի մնա իր տեղում, հա, այնպես որ այս խնդիրը լուծեք, հետո նոր փորձեք կիրառել հիգենայի այս միջոցը։ Ես փորձեցի հնարավորինս մանրակրկիտ բացատրել ձեզ ամենը կապված դաշտանային բաժակի հետ, եթե կլինեն հարցեր կարող եք գրել,
Իսկ ես բոլորին մաղթում եմ առողջություն, լավ եղեք, ցտեսություն։